Հուլիս ամսվա ընթացքում Երևանում և մարզերում արձանագրվել է սպանության շուրջ 5 դեպք։ Այք հոգեբանական ծառայությունների կենտրոնի գիտական ղեկավար պրոֆեսոր Ռուբեն Պողոսյանին իր աշխատասենյակում ծանր մարմնական վնասվածք էր պատճառել հոգեբանական կենտրոնի այցելուն։ Պրոֆեսորը հիվանդանոցում մահացել էր։ Արմավիրի մարզպետի խորհրդական Մանուկ Սիմոնյանի սպանությունը ևս հասարակական հնչեղություն ունեցավ։ Հուլիսի 22-ի առավոտյան կնոջ և ամուսնու միջև տեղի էր ունեցել հերթական վիճաբանությունը, ինչից հետո ամուսինը քնել էր և կինը փայտ կոտրելու կացնով հարվածել էր քնած ամուսնուն, ով ստացած մարմնական վնասվածքներից մահացել էր։ Սևանի բնակիչ Աշոտ Հովհաննիսյանի սպանությունից հետո տղան Էդգար Հովհաննիսյանը հաշվեհարդար էր տեսել և սպանել էր հորը սպանողին։ Մինչ սպանությունը լողափում վիճաբանություն էր տեղի ունեցել 28-ամյա Դավիթ Առաքելյանի և Աշոտ Հովհաննիսյանի միջև։ Որդին իմանալով հոր մահվան մասին որսորդական հրացանով հորը սպանողի գլխի շրջանում մահացու հրազենային կրակոց էր արձակել, որից հետո ինքնակամ ներկայացել էր ոստիկանություն։ Նախնական պատճառը եղել էր այն, որ Աշոտ Հովհաննիսյանը խնդրել էր, որպեսզի գինովցած լիճը չմտնեն, սակայն այս հորդորը հանդիսացել էր ողբերգության պատճառը։ Արագածոտնի մարզի ողբերգական դեպքը ցնցել է հասարակությանը։ Անհայտ անձը զինված ինքնաձիգով մտել էր Շամիրամ գյուղի գերեզմանների հարևանությամբ գտնվող սգո-հանդիսությունների սրահ և կրակոցներ արձակել այնտեղ գտնվող քաղաքացիների ուղղությամբ։ Կրակոցների հետևանքով 3 մարդ մահացել էր տեղում, մեկը բժշկական կենտրոնում, 6 անձ տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներով տեղափոխվել էին բժշկական հաստատություններ։ Տարածված կարծիքների համաձայն սպանությունների հաճախականությունը պայմանավորված է երկրի սոցիալական վիճակով, սակայն Սոցիալական հարթարություն հասարակական կազմակերպության ղեկավար, քրեական արդարադատության հոգեբան Աշակ Գալստյանը շաբաթի մեծ զրույցում կարծիք հայտնեց, որ փող չունենալը հանցագործություն չի ծնում։ Ոչ մի բարակայում գումար չունենալը ինքնին գումարային աղքատություն է, որովհետև աղքատությունը հիմա միայն գումարով չի։ Բազմաչափ աղքատության համակարգ կա մահի կողմից, որ պետք է գնալ դեպի այդ ուղղությամբ, այսինքն բազմակողմանի ենք աղքատ, սիրո դեպրիվացիա, մինչև փող չունենալ։ Ոչ թե փող չունենալն է ծնում հանցագործություն, այլ փող չունենալու նկատմամբ անձի ունեցած վերաբերմունքը։ Աշակ Գալստյանը դրական է գնահատում լրատվամիջոցների ակտիվությունը հանցագործությունների բացահայտման շուրջ։ Հասարակական կազմակերպությունների, լրատվամիջոցների, միջազգային կառույցների և այլ փորձագետների ակտիվությունը բերել է նրան, որ այսօր քաղաքացին դարձել է շատ ավելի իրավագիտակից, քան այն պետական մարմինը, որը պետք է պաշտպանի մարդկանց իրավունքները։ Գալստյանի խոսքով մտահոգիչ է նաև քննչական կոմիտեի հրապարակած տվյալները ընտանեկան բռնության վերաբերյալ։ Սա Հայաստանի պես փոքր երկրի համար բավականին մեծ թիվ է կազմում։ Ոչ միայն իրավապահ համակարգի եւ ոչ միայն քրեական արդարադատության բլոկը, որովհետեւ այստեղ շատ կարևոր բան է։ Մենք բոլորս միտվում ենք նրան, որ եթե տեղի ունեցել դեպք, պիտի պատժել։ Սա շատ կարևոր բան է, որովհետեւ եթե կամ նախորդ հարցին, իսկ ի վերջո էս ինչ է կատարում այս ամենը, սա ի վերջո անպատժելիության ընկալումն է եւ նաեւ մտնոլորտ, որովհետեւ որ դու ունես շատ հարուստ շատ աղքատներ, երբ որ դու ունես ինչ որ մարդիկ, որոնց համար դե կարող է ուրեմն կարողանում է անել, ուրեմն լավ է անում, բանը բանաձևը սկսում է աշխատել, սա չի կարող չբերել կոնֆլիկտների քաղաքացիների միջև եւ մարդու մեջ ներազնային կոնֆլիկտներ։ Հիմա մենք սովոր ենք անընդհատ ռեակտիվ կերպով արձագանքել արդեն արդյունքի։ Եվ հանցագործություն, պետք է պատժել, ազատազրկել եւ այդ մարդու ձերբազատել։ Չենք ձերբազատվելու խնդրից։ Գալստյանի գնահատմամբ այս դեպքերը միայն իրավապահ համակարգի թերությունները չեն։ Համայնքում գործող սոցիալական ծառայությունները, որոնք պիտի արձագանքեին դիցուք նաև արմավիրի դեպքում։ Որովհետև եթե մենք խոսում ենք այն մասին, որ եթե իրականությունն է այն, որ մեր կասկածյալին բազմաթիվ անգամներ կտանքներ են ենթարկել, ֆիզիկական բռնության ենթարկել, չգիտեմ, հոգեբանական բռնության եւ այլն։ Սա ընդհանուր տևականություն, շարունակականություն եւ տևականություն։ Սա ընտանիքում կատարվող բռնությունների առանձնահատկությունն է։ Աշակ Գալստյանի խոսքով սպանությունները, ընտանեկան բռնությունները կանխելու համար պետք է աշխատեն ոչ թե իրավապահ համակարգի ներկայացուցիչները, այլև սոցիալական աշխատողները համատեղ, ովքեր այս կամ այն կերպ առնչվում են տարբեր ընտանիքների հետ։ Դիցուք արմավիրի դեպքով եւ այսպես բոլոր դեպքերում, երբ որ ընտանիքում կատարվում է որևէ իրողություն, որը վտանգ է սպառնում մարդու կյանքին, այստեղ պիտի սոցիալական եւ իրավապահ համակարգի մարմինները իրար հետ աշխատեն։